Չեք կարելի։ Ինչու՞։ Չի թույլատրվում։ Բայց ինչի՞ իրան կարելի է թույլատրվի։ Մենք էլ ենք այդ կարող։ Չէ, չեմ կարող։ Այսինքն, ես շենքի անվտանգությունն եմ, չեմ կարող։ Դուք ինձ վտար եք։ Հա՞։ Դուք ինձ վտար եք։ Բայց եթե ասեմ, Ես ոչ մի բան չունեմ։ Պարոն Սիմոնյան, մի րոպե ձեզ հարց տանք։ Ձեր մայրիկին մենք մի հարց ենք ուզում։ Ինձնից կախված չէ։ Մենք այդպես չէ, որ ինչ-որ վտանգ ենք ներկայացնում, ընդամենը հարց ենք տալիս։ Քիչ չէ ձեր այդ հարցազրույց տալը, հարց։ Տիկին Մարինա ջան, բարև ձեզ, ամենայն հարգանքով ձեր անձի նկատմամբ։ Ներողություն, սա ինչ է։ Բայց ինչի՞ եք այդպես ագրեսիվ։ Ներողություն եմ խնդրում, սա տիկին Մարինա, դուք եք քաղաքացիներին ցույց տալիս։ Տիկին Մարինա, դուք եք, այսինքն դուք պահանջարկում եք, որ դուք, ներողություն, դուք եք այդ տղային դաստիարակել, հայհոյել, քաղաքացիների ձեռքերը ոլորել, թքել վրան։ Ձեր տղան է հայհոյում քաղաքացուն, դուք ինչի՞ եք մեզ ինչ-որ բան ասում։ Հայհոյում, քաղաքացիների ձեռքերը ոլորել, տալի թքում վրան։ Ալեն Սիմոնյանի եղբայրը և մայրը։